Օգտվելով նման հնարավորությունից, սրտանց ուզում եմ շնորհավորեմ մեր բոլոր հայ կանանց Հայաստանում, թե Սփյուռքում, մայրերին, քույրերին. Ես ուզում եմ ցանկանամ բոլոր օջախներում, մայրիկներին հատկապես երջանիկ ծերություն, առողջություն. Ուզում եմ հատկապես խոսքս ուղղեմ մեր հերոս մայրերին և հերոս ծնած մայրերին, իրենց համբերություն ցանկանամ, իրենք պետք է միշտ իրենց վրա զգան մեր ժողովրդի, մեր պետության ուշադրությունը, որը և ինձ թվում է, արվում է։ Ես ուզում եմ բոլոր ընտանիքներին ցանկանամ խաղաղություն, նման մայրերը արդեն քանակապես քիչ լինեն մեր հանրապետությունում, որովհետև կինը միշտ եղել է տղամարդու կողքին, մենք ունենք շատ հերոս կանանց օրինակներ, ովքեր իրենց գործելակերպով, իրենց կին լինելով ընտանիքում արել են ամեն ինչ, որպեսզի օջախը կայանա, որպեսզի ծնվեն հայրենասեր մարդիկ, զինվորներ։ Ես ուզում եմ խորին շնորհակալությունը հայտնեմ նաև այն մայրերին, ովքեր այսօր հերոսաբար տանում են իրենց վիշտը և հպարտանում են, որ ծնել են այդպիսի որդիներ։ Ուզում եմ բոլոր ընտանիքներին երջանկություն և մեր ուշադրության կենտրոնում լինեմ, որովհետև կինը առաջ հերթին կանացի լինելով անկախ իր գրաված դիրքից հասարակության մեջ, ըստ իր վարած պաշտոնների, միշտ ուշադրության և հարգանքի կարիք ունի։ Եվ պետք է մենք ամեն ինչ անենք, որ նրանք ամեն օրը զգան, ոչ միայն մարտի 8-ին, ապրիլի 7-ին կամ միամսյակում, այլ ամբողջ տարվա ընթացքում, որովհետև իրենք են մեր թիկունքը, իրենք են մեր ընտանիքների հոգսը կրողը, մեր երեխաներին դաստիարակողները։ Շնորհավորում եմ սրտանց բոլոր կանանց, քույրերին, մայրերին։Բոլոր նրանք, ովքեր մանկապարտեզ են հաճախել, այս երգի հնչյունները կհիշեն ավելի լավ, քան որևէ բան աշխարհում։ Մանկության ամենաբարի, ամենագեղեցիկ ու ամենատպավորիչ մեղեդին նվագում է Ալավերդու երկրորդ մանկապարտեզի դաստիարակչուհի Անահիտ Ասլանյանը։ Վերջինս մանկապարտեզում աշխատել է ուղիղ 45 տարի և դժվար չէ ենթադրել, թե քանի փոքրիկ է եղել այս կնոջ խնամքի տակ։ Կյանքն առանց երեխաների չի պատկերացնում, բոլոր երեխաներին հիշում է անուններով, մանկապարտեզն ավարտելուց հետո էլ հետևում է, թե որ երեխան ինչ բարձունքի հասավ։ Դու պիտի պաշտոնյա դառնաս, դու բժիշկ, դու էլ մանկավարժ, ու այսպես շարունակ։ Երեխաներին արդեն հասուն տարիքում հետևել է ինքնանպատակ չէ, ցանկանում է իմանալ, համապատասխանել են արդյոք ենթադրությունները։ Փոքրիկներին առաջին քայլերն անելիս դաստիարակելը պատասխանատու է ավելի, քան որևէ գործ աշխարհում, ասում է Տիկին Ասլանյանը։ Այս գործում ամենակարևորը սերն է, հետո համբերատարությունը։ Վերջին իմաստով դաստիարակչուհու բախտը փոքրինչ բերել է, սիրում է անգամ չարաճճի երեխաներին, երբեմն մի փոքր ավելի շատ։ 44-ն էլ սիրում են, ամենք են իրացև է, ինչ-որ բաց սիրում են բոլորին է։ Մանկությունը մի թրջուն է, թելով կապված մեր սրտերից, թելը պոկում են աթրջուն ու հեռանում է մեզանից։ Իսկ մանկությունը մի թրջուն է, թելով կապված մեր սրտերից, թելը պոկում են աթրջուն։ Կինն ապրում է երեխաներով ոչ միայն աշխատավայրում, և պատահական չէ, որ փոքրիկները ևս շատ են սիրում դաստիարակչուհուն։ Պատմում է, որ այս տարի ևս մեկ անակնկալի է եկել, բակի փոքրիկները միջոցառում են կազմակերպել և որպես պատվավոր հյուր հրավիրել են Ասլանյանին։ Դե բնականաբար վերջինս հերթական անգամ մանկանալու առաջարկը չի մերժել, սիրված դաստիարակ լինելու գաղտնիքը հենց դրա մեջ է, պետք է փոքրիկների բոլոր նախաձեռնությունները ողջունել ու սա տարկանգնել նրանց։ Ամբողջ կյանքի ընթացքում, չնայած տարիքին, փորձել են նմանվել երեխաներին, և դա նրան ինչ խոսք հաջողվել է։ Անկեղծությունը երեխաների, շատ են պարզ, շատ միամիտ են, շատ պարզ են, ինձ թվում է իրանք դրանով տարբերվում են մեծերից, շատ են պարզ երեխաները, շատ են բարի։
Այս Անահիտ Ասլանյանի տուն զարմացրել էր կնոջը, ասում է աշխատանքային 45 տարիների ընթացքում բազմից է ուշադրության արժանացել, բայց այս ձևաչափով երբեք։ Հաշտվել է այն մտքի հետ, որ սովորաբար ուշադրության են արժանանում մանկապարտեզները, վաստակավոր բժիշկները եւ այլն, բայց մանկապարտեզի դաստիարակչուհիները ոչ այդքան հաճախ, ուստի անակնկալը հաջողված էր։ Սենց լավ մարդուց ես չեմ ունեցել ոչ մի անգամ։ Շատ հաճելի անակնկալ էր ինձ համար, շատ։ Եվ Միջնիաննա Մարտիրոսյանը հյուրընկալողի հետ կխաղարկի նվերը, կինը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ։ Բոլոր կանանց, բոլոր մայրերին, քույրերին առողջություն, երջանկություն, սեր։ Հիմա արդեն շնորհավորանք նախաձեռնությամբ Տրոյա Կրեդոյի, աջակցությամբ Ֆորտունայի ու Լորո Մարսպետարանի խաղարկության արդյունքում դաստիարակչուհուն բաժինը հասնում Diana Travel տուրիստական գործակալության կողմից տրամադրված Դիլիջանի հաղարծին հյուրանոցում հանգստի ուղեգիր երկու անձի համար, հարց՝ ում հետ գնալ հանգստանալու։ Կամ քույրիկիս, կամ աղջիկաս, բայց երևի աղջիկաս հետ։ Դիտի պապան, պապա հետ կգնա, բայց որ պապան գնում է, ես արդեն աղջիկաս հետ կգնամ։ Հետո վերջնական որոշում դստեր հետ կվայելի միամսյակի նվերը, սիրով կգնար ամուսնու հետ, բայց վերջինս Ռուսաստանից ընդամենը մի քանի օրով է եկել ու նորից պիտի վերադառնա, եւ գլխավոր հարցը՝ հանգստի օրերին ինչպես է դիմանալու առանց փոքրիկների, պատասխանը միանշանակ է դժվարությամբ, ասում է դաստիարակչուհին։ Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 7-րդ օրը, արժևում է եւս 23 օր ու նույնքան անակնկալ։ Crystal Pharma Dent-ը շնորհավորում է կանանց եւ աղջիկների միամսյակը, բոլոր այցելուներին սպասում են հաճելի անակնկալներ եւ զեղչեր։ Բարձրակարգ սպասարկում, ցածր գներով։ Ատամնաբուժարան, ֆոտոէպիլացիա եւ դեղատուն, 3-ը 1 վայրում։ Քաղաք Սպիտակ, Սուրեն Ավետիսյան 336։ Յուրօրինակ տեսականի անմոռանալի հանդիպման համար Գագոր Միրավելեկան մատնահարդարման ստուդիան շնորհավորում է բոլոր կանանց ու աղջիկներին միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում ժամանակակից չորոշիչներին համապատասխան ծառայությունների ամբողջական փաթեթ։ Ստուդիայի պրոֆեսիոնալ դիմահարդարը աշխատում է աշխարհահռչակ ապրանքանիշերի կոսմետիկայով։ Այս կազմակերպումը նաև դասընթացներ լավագույն մասնագետների կողմից։ Միրավելեկան, ձեր նրբագեղությունը մեր այցեքարտն է։ Ավա Հարսանյանի սրահը շնորհավորում է կանանց միամսյակի կապակցությամբ եւ առաջարկում տոնական զեղչեր։ Հարսանեկան զգեստներ սկսած 30,000 դրամից։ Ինչպես նաև յուրաքանչյուր պատվերի դեպքում ձեզ սպասվում է հաճելի անակնկալ։ Ավա Հարսանյան սրա, ձեր հարսանեկան երազանքների իրականացումը մեզ մոտ։